Այո, կարծում եմ, որ անհրաժեշտություն կա, որ այս իրավակարգավորումը տարածում ունենա նաև ոչ միայն Երևանում, այլ նաև այլ քաղաքներում, հատկապես որոնք ունեն բնակչության մեջ թվականակ, որովհետև այս խնդիրը առկա է և մեկ այլ օրենքով կարծես թե սրա կարգավորումը տրված է։ Մասնավորապես ընտրական օրենսգիրք զամնադրական օրենքով 21-րդ հոդվածը, որը նախընտրական քարոշչության մասին է խոսում, որը իր տեսքով նաև քաղաքական գովազդ է ենթադրում, հստակ սահմանում է, թե գովազդը որտեղ և ինչ տարբերակով և ինչ եղանակներով կարող է փակցված լինել։ Այստեղ նաև հստակ սահմանափակում կա բազմաբնակարանային շենքերի հետ կապված, որտեղ այդտեղ հարկավոր է նաև բնակիչների ցանկությունը և թույլտվությունը, ու նաև նշվում է, թե որտեղ են հստակ սահմանված կարգով տպագիր նյութերը փակցվում, որոնց մեջ այդ հենասյուները, ծառերի բներ և մնացած ինչ-որ օրենքում թվարկված է, բացառվում է։ Եվ այս առումով մենք տեսնում ենք, որ երկու օրենք կարծես թե նույն դաշտում, հավասար դաշտում չեն գտնվում, կառաջարկեի, որ օրենսդրական կարգավորումների դեպքում առաջինից երկրորդ ընթերցում միգուցե իսկապես ընդլայնվեր շրջանակը և ընդգրկվեին բոլոր բնակավայրերը։ Հասկանում եմ, որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը այստեղ խնդիր կարող է տեսնել գործառնական իրականացման մեջ, բայց ժամկետների առումով և ուժի մեջ մտնելով կարելի է հետաձգել։ Փաստացի տեսեք, ընտրական օրենսգրքում այս կարգավորումը 21-րդ հոդվածում տրված է։ Եվ եթե այնտեղ այդ սահմանափակումները դրված չեն, դրամաբանական չէ, որ գովազդի մասին օրենքում մենք միայն ներառում ենք Երևան քաղաքը։